Ես մեր ախպես քսել եմ ված թափել։ Սա ժան չկար շուտ վանից։ Դասանս կեսը։ Ողջույն։ Այսօր գործի շուտ պիտի գնամ Անահիտ անդեից։ Ցտեսություն ասում։ Սակա։ Ben hasretim mekineyiz ha. Nalbancan Şahat Nova Ankün. Kangnelu problemim lütfen. İnsleri görüşte kapatık. Aprili mekna. Kapelu öre. Moratsele ye. Babur debrotsum el neyi kavgat en sonra moranayı. Çe? Taserko astiçana. Դարավ 11-ից 15 գործելը չենք սկսել սաղը սնգած քաղաքով մեկ տեղ ենք կանգնել մանգալի գործին մոտիկ ասենց հայր ես հետեքվեմ Սայատնովը ես էլ Աբովյանի հետ անկյուն անցա Տերյան փողոցը Մոսկովյանին եմ մոտենում Գործը մոտավորապես Մոսկովյան Աբովյան Խաչմերուկին է Տենանք մոտիկ ինչ կլնի կանգնելու Ես Մոսկովյանն էլ դժվար թե մի բան լինի, հա Չէ, որտեղից լինի սա Իրեք շարկ կանգնել են երկու ըստ Պուշկինսկին Դե Տխուրը իրավիճակը Ինձ էլ թվում էր առավոտը ավելի հեշտ կլինի Մենք որ միշտ ցերեկն ենք գնում Լավ, ընդեր էլ տեղ չի երևում, եկեք միացած իջնենք Աբովյանով Ստեղել բան չի երևում Տերյանի վրա մի բան գտնվեց Վերջը Ես մասնագետների շենքն է Մելանտը Այստեղ էլ Մելանտը կա փաստորեն Ու գնանք Մոսկովյան Ընդեր Խաչմերուկն է Մոսկովյանի հետ Ես անկյունային շենքն է Էլի վատը չի Ընդեր Մոսկովյանը Ստեղ ժինգյալով հաց Մի անգամ փորձել ենք ինչ-որ տպավորիչ չէր Travel Travel Ես Մագիրոսը Ես Վարձովա տրվում Ասենց լավ տեղի չեն գալի Երևի թանգա շատ, հա? Առավոտյան զբոսանք Ու հասանք Խաչմերուկ Մեքենաները լիքը Մարդիկ համարը չկան Ես զբոսնող երեխներ Ես մեքենաները Ես էլ մարդիկ Ես մեզ տարբերությունը Արդեն պարզա չէ, որ կենտրոնում ոտքով
Մանգալը ավելի ձեռնատու է։ Ստեղ արդեն երկրորդ հարկերն են հիմնարկներ դառնում։ Հեսա չէ ոնց բնակելի է։ Անդեղ էլ աչքից բնակելի։ Ես քանի որ մասնագետների շենքն է, այ բոլորը ասած ցուցանակները կպսրած լիքը, օրինակ սա Բախշինյանն է, ճարտարապետ, սա Մարկ Գրիգորյանն է, այս լուսամուտն էլ կամ իրա թորնա, կամ եղբոր թորնա Մարկ Գրիգորյանի, էլի Մարկ Գրիգորյան, գիտեք իրան, լրագրողա, մի հատ էլ վերջերս գիրքա գրե Երևանի մասին, այս լուսամուտներն է հավես, չէ, դպրոցի բակի վրա են նայում, այս Պուշկինսկի իմ ժամանակ նոր կորպուս էինք ասում, հիմա դժվար դրան մեկը նոր կորպուս ասի, ես էլ գլխավոր կորպուսը, մասնաշենք, այս Ալեքսանդր Սերգեյևիչը, այս մի ծառը ոնց որ նոր են դրել, այս մեկը մի հատ էլ ստեղ են դրել սիմետրիայի համար, ստեղ էլ ծնողները երեխեքին են սպասում, լքիչ են գալիս են կամաց կամաց, համարյա հասա դեպքի վայր, մնում ա փողոց անցնեմ, այն շենքի մեջը, այս երկաթները դրել են, մոռացել է այն արդը, ընդեղ անցում կար գեղեցիկ նկարած, հավ մենք մեր անցումով կանցնենք, իրանց երկաթները իրանց թողմնա, ընդեղ Փարիզյաննա, գործերը որ շուտ ավարտեմ, մի հատ կգամ սուրճ կխմեմ ըտեղ, այս աստեղ հանգիստ կսպասենք, միակողմանի է, ոչ մեկին չենք խանգարի, այստեղ ընդմիջում տանք, այս Սեգա Ֆրեդոն պատրաստում է դուրսը նստելու տեղեր, գնացի, Փարիզյանում մի հատ արդեն կարելի է դուրսը սուրճ խմել, այս պատմությունը արդեն գիտեք, ստեղ նստում ենք, նստած ծխել չի կարելի, պտի վեկանաս կանգնես, այ ընդեղ ծխես, հետո հետ գաս նստես,
ինչ ասեմ, ցենտր նախարար ունենք. Լվացվեմ Արդյոք Բելմադոնիշ ջահելը Bridget Bardot. Ha, Jean Renoir'ın ոչինչ. Votika, մեր օրերին. Fanny Ardant. Մի խոսքով. Ես էլ Արձանն է, որը կոչվում է հին լուսանկար. Ես այն անգամ ցույց տվեցի. Ու Անկախ ինձանից աչքս գցեցի ես գրածին, իստեղ սխալ ա գրած, ես էլ սխալ ասեցի. Լևոն Մադոյանը այս է. Իսկ Վաչե Հովսեփյանը էս մեկն ա. Տենի մեկ հա, ուրեմն ձախից աջ, Վաչե Հովսեփյանը, հետո Լևոն Մադոյանը. Ու հետո ջիվանը, իսկ նայեք ստեղ ոնց ա գրած. Ստեղ թարս ա գրած. Սկզբից Լևոն Մադոյանն ա գրած, հետո Վաչե Հովսեփյան, հետո ջիվան Գասպարյան. Նենց որ ամեն գրածին չի, որ պետք ա նայել. Մի գնացինք մեքենայի մոտ. Ես գործի իմ մասը ավարտեցի։ Հիմա գիտեք ուրեմն ուզում գնամ։ Մերոնցից Վահեն զանգահարեց, լոսում է ինքը ապրում։ Ու ինքը ցուցահանդեսում է Համալիրում։ Բարձր տեխնոլոգիաներ, այդ դրոններ, բաներ, սենց բաներ ա։ Գնանք Անվահեին կտեսնեմ, ուզում էր հանդիպեին անպայման, համել ձեզ ցուցահանդեսը ցույց կտամ Համալիր, հենց որ հիմա շարժվենք դեպի Համալիր, բնականաբար նույն ճանապարհով հետ ենք գնում, հիշում եք չէ մեքենան որտեղ էր, Աբովյան փողոցին հրաժեշտ տանք, ու թեքվենք Մոսկովյան, այս աշակերտները արդեն դուրս են գալիս, հա? Thank you.
Ինչու ես եմ տեսնում եւ Հասանք Խաչմերուկին, Տերյան փողոցի հետ ու Տերյանով իջնենք. Ինչքան հեշտ էր էս Խաչմերուկ անցնելը, չէ՞։ Հիմա փորձենք մեքենայով Մաշտոցով իջնենք, ես հիմա Մոսկովյանի վրա եմ, այնտեղ Մաշտոց փողոցն է, այստեղ Սայաթ Նովա դպրոց, ես մեկնել Մարկ Գրիգորյան փողոց, Մաշտոցով իջնեմ, որ Դալմայի կողմից մոտեմ, գնամ համալիր սպորտային, ժամը երկուսն է, պետք է ասեմ, որ տպավորությունս նենց է, որ որվա առաջի կեսին մեքենաները շատ են հավելի, քան երկրորդ կեսին, առջևում Պուշկինի հետ Խաչմերուկն է, մենք Մաշտոցի վրա ենք, մոտեցանք Հաղթանակի կամուրջին, ես կողմս հենց, գինու գործարանն է, դե դիմացնել կանյակի իհարկե, այմա աչ թեքվենք, աչով գնանք, սաղ կան աչել է, ես էլ հիշում եք, Աթենքի փողոց, ու դուրս եկանք Ցիցեռնակաբերդի խճուղի, ես բնակելի շենքը տանիքից նկարել ենք, ես էլ Դալմա Գարդեն մոլը, ստեղ ես անջատեմ, որ ճիշտ տեղից թեքվեմ, որտև եթե շպոտեցի, պտի գնամ Կիևյանից հետ գամ, հա, ստեղ Կարպինջա դրած ես, կարող ես խոճանապարով եկա, լավ մտնենք վարզենք ստեղ, ռեստորան այնչուր մի հատ, այս ռեստորանը մեղել ենք,
Հա, մի հատ շուտ եմ մտել էս Ակորի ռեստորանը։ Պտտվենք հետ։ Հա, էլ ինքոմ չի կարելի։ Գնանք մի հատ մի խաչմերու կենքով դեպի աչ։ Այստեղ սոնց կանանչ գոտի է, ես ցեղասպանության թանգարանն է երևում կոնկրետ, ստեղից պաստորեն սա ցեղասպանության հուշարձանի կայանատեղն է։ Այս ստեղից պտի բարձունում գնում է դեպի տրասա ենքով, իսկ ես կոմից Կարեն Դեմերչյան լսագրածը վարձացանք։ Սենց էլ հետ ենք գնալու։ Ստեղ է ռեստորան El Garden։ Վերևը խորուրդ չտվեցին գնամ, ասեցին սուտ կլնի, որ ընդը տեղ գտնես, հոպար գնանք տնանք բուտքը հակառակ կողմն ա, ոնց որ հլա ինչքան ստեղ գնանք, այնքան ոտով քիչ կգնանք։ Եկա կաչաղակների մոտ կանգնեցի, ամենը վերջը, ստեղ արդեն ոնց ծառեր են վառած։ Ահա, այս էլ համալիրը, վերելա կտենում եք, գնում գալիսը, թարսա չէ, ենց մոտեցրեցի կանգնեց վերելակը, ստեղ սենց մի հատ ծառա, մուղամով աճում, ու գնանք տենանք որտեղ այդ մուտքը, այս համալիրը հետաքիր այդ, եղբայրներ կային, Բամո, Բարիս, Մուրադ, խոսքով 4 եղբայր էին, իրանք վախտին գնեցին, մեծ վերանորոգում կատարեցին, բայց հետո ինչ-որ գործերը վատացան, մի եղբորը սպանեցին Մոսկվայում, հետո ինչ եղավ չգիտեմ, վերցրեցին ձեռներից, թե վաճառեցին, որտեղ մի մոմենտ նախարարությանն էին տվել, պաշտպանության, բայց հիմա ումնա ինչա տեղակ չեմ։ Այս հատակները վախտին ամբողջը մենք ենք արել, երևի մի 20,000 քառակուսի մետր էր, ամենավերջում այստեղ արեցինք հատակը, հլը գնանք կարողա տեղից մուտք կա, չեմ հիշում իհարկե այդքան բան։ Livingston ռեստորան, հա? Այո, այո։ Այստեղից ցուցահանդես չկա, չէ՞։ Կենտրոնական մոտից պետք է գա։ Այն կողմ, հա։ Կարող ես ինձ մոտիկ ավելի։ Ոնց որ նույն ճանապարհը պետք է լինի։ Հա։ Լավ, շնորհակալություն։ Հա, Livingston-ը սա է, հա, ես լսել եմ այս ռեստորանի մասին։ Վերևն է ինքը ռեստորանը։ Հա, բանով, հա, լիֆտով վարձանում են։ Ես պախի չի ծաղկել։ Այդ Livingston-ը վեց ասմեին թանգը բավականին։
Նորից հետ գնացի, ասի մի հատ մեր հատակը նայեմ, այն էլ վրայից ինչ-որ արհեստական բան էին կպցրել, լավ որակով գրանիտ էր, դիզայները տենց է որոշը երևի, հետ որ անընդհատ ասում էին կենտրոնական մուտք նոր հասկացա այդ ինչ նկատի ունեին, այն որտեղ աստիճաններ են էլի, այդտեղ պետք է գնանք. Այս ծառերն էլ տենում եք, որը ուզում ծաղկում է, որը չի ուզում սպասում է. Խնդրեմ, ես մեկը ադիբուդի վիճակը. Են կողմից եկա, շատ ներեղություն, ինչ եք հավաքում հետաքրքիր, ինչ կանանչի, ես սիբեխա, հա, կա աստեղ, ենք ինն էլ ա սիբեխ հավաքում, ձեզ հաջողություն, այս Կիևյան կամուրջն է, ու աչապնյակը, եկեք մի հատ իջնենք ձորը նայենք ստեղից, լավայի չէ, են կողմը աչապնյակը չի, են կողմը Կիևյան փողոցն ասկսում, այս շերտավոր շենքը իշում եք, Քերու փողոցի վրա էր, այ են մեկն էլ Թումոն այրևում, են ատենում եք, այդեղ աչապնյակը, են էլ նորակ առույցները, դե գնամ հետ, սենց գնամ հետո պտի շատ աստիճան բարձանամ, պաստորեն հասանք, միկցել առաջ գնամ, լնայեք ինչքան շինարարություններ են, սրանք Մոնթե Մելքոնյանի վրա են դուրս գալիս, իս սրանք որտեղ են, աչապնյակ, Լենինգրադյան, չեմ պատկերացնում հայր, ստեղ արդեն թրչող սարկ կա, ինչ-որ մի հատ, այս ճակատը հիշում եք չէ, մերեցին, լավ մաքրեցին ժամանակին, բայց այդ մարդիկ ստեղ այդ բամո եղբայրների նկատի ունեմ, ահակին մի 4 տարի գործ էին անում, ես սենց բաների մասնագետ չեմ, այդ լուրերը բանով կնայեք, ես մի հատ փոքր պրոպելերով թռնում, հա? Հատարնի ալեք, չեք եմ, եկի, մարի,
Սա ինձ ասեցին է, դրոն, որ ժողովուրդը ասում է, սխալ է ասում, սրանք կոչվում են անօդաչուր սարքեր։ Ու սա էլ է, նայեք ինչ փոքր է պրոպելլերը, այն հետևը պոչն է, անօդաչուր սարքեր, ես մեկը մի քիչ մեծ, ես մեկը ավելի փոքր։ Հա, այն է, այնտեղ լիքը կան։ Ես մեկն էլ ինչ-որ շատ լուրջ բան է, ռադարի տիպի բան է, հա երևի։ Ես կամաց-կամաց զարգացել է, հա, EX02, 03 և այլն, այս 08-ն ու 01-ը իրար կողք են։ Ես ինչ ինքնաթիռը։ Հա, սա իհարկե մասնագետներին է երևի շատ հետաքրքիր, բայց ես ինքնաթիռը կարելի է հարցնել, ես ինչա։ Ուրեմն ես մեկը բացատրեցին, որ այս ռումբեր են կառավարվող, 4 հատ ունի ռումբերն է ուղարկում, իսկ են անօդաչուն հենց ինքը գնում է ու խփում է, ինքն էլ վայրի է գնում դրանից հետո։ Հենց որ տարբեր տեխնիկա է։ Լավ, ես իհարկե մերանցից, ովքեր մասնագետներ են, անկապ ինֆորմացիա եմ տալի, բայց դե ինձ համար լրիվ նորություն է։ Միած զանգտամ Վահեին հանդիպենք, ինքը ոնց որ մասնագետ է, իր հետ ավելի թեթև կլինի, կարևոր բաները կծանոթացնի արագ։ Սենց ես կարողա շատ մանգամ ու ամենակարևորն ու հետաքրքիրն էլ բաց թողեմ։ Հեսա զանգտամ, Վահեին հանդիպեցի, ես են տարբերակներ, ասեց ես պտի չերևամ, ինչի չգիտեմ, վայ, ձերում կտնենք ուրախանան, ինչի չէ զում երևաս, ասեց ես առանձնապես մասնագետ չեմ, ռադիոֆիզիկան է ինքը ավարտել, բայց Ամերիկայում, իսկ հայրը Երևանում, նույն ռադիոֆիզիկան, վայ, գոնե ես ինչ ա, գիտես։ Այդ հետաքրքիրը ինչ ա անում։ Ռոբոտա։ Կարծե մինչև 60 կիլոմետր գնում է։ Այդ է բանը։ Բարձրանում է, այս ճամերով հարգեր է բարձրանում։ Հա, տենց է։ Իր վրա կարծեմ 400 հատ 800 հատ պատխում։ Հա։ Դրանից բացի գրանատ ունի։ Ռոբոտա մի խոսքով, հա։ Հա։ Հա, տենց ես է կարամ, մասնագետին հարցնեմ։ Ես էլ մեր Միծյան է, հիշում եք, հին երևանցիներից։ Չէ, բան չէ։ Հետ հասկան պրեցիզիոն ստանում էի, պրեցիզիոն ստանա համար նախատեսված, կոնդիցիոնը ճարտարանը։ Լավ, մոտավորապես հասկացանք, գնանք ներս, Վահե ջան։ Ահա, սենց պատմություն է, որոշեցի փոքր կամերայով նկարեմ, որ բոլոր ձեները լսվեն, բայց չգիտեմ, կարող է շատ աղմկոտ ստացվի։ Չէ, երևի փոխեմ մեծով, Վահեր, ես տեղից սկսենք, Վահեն ասում է բոլորը հետաքրքիր է, Հայաստանի Հանրապետություն, ու որտեղ կարանք տենանք։ Բարձր տեխնոլոգիայի արդյունաբերության նախարարություն, ես սաղետ է, Վահեր, դես ենց գնանք սկզբից։ Հայ թեք էքսպոն։ Ռոս Աբարոնա։
expert. Քանի երկրներ են գիտենք, վայ։ Չգիտեմ, չէ։ Եկեք մի հատ աղջիկներին խոսացնենք այդ վարդ։ Եկեք մի հատ մոտարապես չեք ներկայացնի, քանի երկիր է։ Մենք 50-ից ավել մասնակիցներ։ 50-ից ավել։ Այո։ Քանի երկրներից։ Իրանի երկրներից, ուրեմն օբլեկավեի հապքի երկրներից, Ռուսաստան, ունեն Գերմանիայից ներկայացմեն օրդմետ մեր, ունենք Բուլղարիայից, ունենք Հունաստանից, հայ-հնդկական համագործակցության ընկերություններ եւ Հայաստանից։ Շնորհակալ եմ շատ։ Գնացինք։ Իսկ հայկականը որտեղ է։ Գնացեք Արմենիա, ես նշած է, ամեն բոլոր տեղերում էլ կան։ Հիմնականում հայկականը գերակշռում է։ Շնորհակալ եմ շատ։ Դե գնանք, մոտարապես մի բան հասկացանք։ Ես ռուսական եմ, հարցերին։ Ես էլ ռուսական։ Եսով է։ Նա էլ Ռուսաստանը։ Այս մեկը հայկական է։ Իրանք այլեն հարցիք ես ակաս։ Իրան հարցնենք։ Այսինքն այդ մշակում արդը։ Ջերմատեսի նշանոցներ են, հակատանկային, տանկային միջոցների, երետանային և տեսադիտարկման ջերմատեսի նշանոցներ, համակարգեր։ Չէ մերոնք է։ Հայկական, ամբողջը հայկական։ Իսկ որտեղ են աշխատում իրանք։ Աջապնյակում։ Ընդհանուր է մոտավոր սենց տես կա, բայց այս կողքերն էլ կան։ Այն կողմը, այս կողմը։ Ու այս կողմը։ Հիմա Վահեն ասեց, այն որ աղջկաս հետ գնացել ենք ինժեներական քաղաք, Մարինան ստեղ է, հեսա Մարինային գտնենք, մի հատ զրուցենք։ Սոցապի ասելա այս մեկն էլ է հայկական։ Հա, այսպես հանում են ու խփում են, հա։ Մի կարող է, ինքը հետախուզական մոդել է։ Այս քեյսի մեջից ունենք թռնող մոդել, ինքը հենց քեյսի մեջից թռնում է, հնարավոր է ինչ-որ ավտոմեքենայի վրա, թեկուզ պիկապի վրա, 12-ից 16 հատ տեղադրել, ինքը բացվելուց այս տեսքը ունի, վերևն է ցուցադրված։ Հա։ Այս մոդելը կարճ տարածությունների համար է, միջև 35 կիլոմետր։ Էլի նկարում է ինքը, թե ուրիշ բան անում։ Նկարում է, բայց ինքը կամիկադզե է որպես։ Հա, հա։ Իսկ այս մեկը սենց կարելի է պայուսակով, հա։ Հա, ինքը հենց այս պայուսակով, այս ինքը քեյսն ասես, փակում ենք, դներեք։ Հա։ Ստորից վերցնում ենք, տանում ենք արդեն։ Ու էլի բանա կամիկադզե է, թե։ Չէ, էսի արդեն նկարող մոդել է։ Հա։ Հետախույզը, հա։ Հետախույզը։ Այս մերոնք են, չէ՞ արտադրում։ Air Worker ընկերություն։ Air Worker որտեղ է։ Հա, հեսա, այս ընկերությունը։ Շնորհակալություն ձեզ։ Ես երևի ակցիչկի, հա։ Ինչպես։ Օպտիկական շարքեր են, հա։ Այո, հա։ Սնայպերների համար։ Սնայպերների համար։ Իսկ սա հայկական արտադրության համար։
Ա, կներեք։ Ես էլ նայեք, քայլտեք, սա վիրավորներին, ռեաբիլիտացիայի համար, հա երևի, հա հենա, անդեղ ցուցատալի։ Իսկնդեղ հետաքրիրա ինչ է երևում այդ աղջկան։ Դահուկ, հենա, տեսեք ես բայն երևում է, այ չասցրինքը, դահուկ ակշում, ինքը ձյան մեջ դահուկ ակշում։ Ասկացա, տրինաժոր է, էլի, հա։ Ինքը տրինաժոր չի այդ քան, ինք վերականգնողական սարքավորում է նեյրո ռեաբիլիտացիան, տրինաժորը տենց կչացնում է արժեքը, որ ասում եք տրինաժորը։ Պեյզաժ է տենում, դու ձների մեջ գնում ա, հեսա որ ցույց տամ, ցույց կտամ։ Հա, հեսա նորից կգրկեմ։ Չէ, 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 քանգարում։ Տեսակ։ Տեսեք, իրա ուղեղին որպես ասած խաբում ես, որ ձների մեջ ու դա ու կաք։ Խայում ես։ Ուղեղից է դալ, դալիս կա։ Հա, հեսա ուղեղից է դասակները գնում են։ Դա հեշտացնում ավելի Աստեղ էլ պրոտեզներ են։ Մի հատ կպատմի։ Իհարկե, ուրեմն կազմակերպության անունը Օքնի է, Օքնին հասարակական կազմակերպությունը, իրեն ինքը, այո, իր նպատակը որպեսի թե պատերազմի արդյունքում ամպուտացված և վերջիտ կորցրած անձիկ, թե ուղղակի հաշմանդամները, որ այլ հիվանդությունների պատճառով են դեն ճակատագրի արժանացել, կարողանան թե ֆիզիկապես, թե հոգեպես այդ պրոգրամը հաղթահարեն։ Դրա համար այդ նպատակը հետապնդելով մենք մի քանի լուծումներ ենք առաջարկել։ Առաջին լուծումը մեր ֆիզիոթերապիստի կողմից կազմված ես գրքույկն է ու համապատասխան հեռախոսի վրայի ծրագիրը։ Ինքը իրենից ներկայացնում է ինֆորմացիա խնամքի, մարզումների, ինչպես նաև հոգևոր աջակցություն, ու այդ ամենի իր մեջ ներառելով ասում է ոնց ճիշտ օգտագործել, ոնց ճիշտ խնամել օրինակ ամպուտացված հատվածը և այլն։ Երկրորդ հատվածը, թե ինչու ենք մենք խորանում, մենք, քանի որ պրոտեզ արտադրել է, Հայաստանում պրոտեզ չի արտադրվում սիմպահին, ու այդ ամենավերջնական նպատակն է, որը Օքնին ուզում է հասնել, ու առաջին քայլով այդ ընթացքում մենք որոշենանք թե ֆինանսապես, թե ֆինանսական տեսանկյունից, թե արտադրության հարմարության տեսանկյունից արտադրել պրոտեզներ, պատյաններ։ Պատյան իրենից ներկայացնում է ոտ ծնկից ներքև ընկած հատվածի համար հարմարանք, որը գրում է թե արտաքին, թե ուղղակի էսթետիկ նշանակություն, ինչպես նաև պաշտպանից, որպեսի պաշտպանի օրինակ ջրից, փոշուց և այլն։ Դա դուք եք արտադրում։ Այո, տպել ենք այս սրա վրա, այս 3D printer-ների վրա։ Ինքը վերջնական արդյունքն է։ Բաժան։ Սա մեր վերջնական արդյունքն է, կարելի է ասել, որը մագնիսներով ու շատ ապահով է, շատ հեշտ է օգտագործվում։ Այսպես մոդելում է, ու սրա լավը այն է, որ ամեն մեկը կարող է իր ուզած դիզայնով, իր ուզած գույնի, տարբերակով, չափսերի դա ստանալ ու օգտագործել։ Քանի որ շատերը ընկճվում են այս պահի դրության, որ պրոտեզ են կրում, կամ օրինակ եթե անձը զավակ ունի ու պրոտեզին չի ուզում տեսնել կամ ամաչում է դրանից, սա լավ միջոց է, որպեսզի դա հաղթահարվի ու ավելի կոկիկ նայվի արտաքինից և ինչ-որ չափով։ Իսկ դա վաճառվում է, թե բաժանում։ Այս պահին դեռ չի վաճառվում, բայց պլանավորում ենք վաճառել թե Հայաստանում, թե արտասահմանում։ Շնորհակալություն շատ։ Ծարավ աղբյուր փողոցի վրա որ կա, գերմանական, ծանոթ եք դուք իրենց։ Այո, մենք մի շարք կազմակերպությունների հետ ենք համագործակցում և ձեր ասեց կազմակերպությունը, որի անունը Կամար է, դրա հետ նույնպես։ Իհարկե։ Այս այդ գերմանականը, որ միշտ անցնում էինք, ասում է ռեաբիլիտացիոն։ Իրանք համ էլ ընդունում են իրանց մոտ մարդկանց, չէ, ու այդ ամբողջը անում են։ Երևի, ես այդքան լավ տեղեկ չեմ, բայց ամենից շնորհակալություն շատ։ Ինչ հարցնում ես ցույցը։ Հարցնում ես պրինտերը, որը սարքում է այս րոպեին, հա։ 3D printer-ը
սեռը, որը այս բանի նույնպես պատրաստում է այսպիսի բաժաններ, այսինքն մեր ամբողջ բաժանները մենք պատրաստում ենք այս եղանակով։ Հա, այս ինչ հետաքրքիր եղանակա։ Ինչ որ թելա, ինչ է, հա, ինքը հավաքում է։ Հա, սա է, հա։ Իսկ ամրության տեսանկյունի շատ ամուր են։ Հա։ Ոյակապա։ Այո։ Հա, երկե։ Ինչ ուզես կարաս սարկես։ Օրինակ մեքենայի մեջ դժվար դետալ որելնի, չէ՞, հանգիստ կարան սարկեն։ Նույնիսկ երկաթից են սարկում։ Այդ նույն եղանակով երկաթից են անում։ Այո։ Հա, ես վերևը ահագին կան հայկականները։ Դե այդքան չենք մանրանա էլ հայեր, ուղղակի։ Поэтому крутишься. Даже это. Ну надо быстро. Надо. Давай. Ты тоже. Плимут. Վրիվ հայկականա, էլեկտրոն։ Բանը, կարապետյան, հլը ունեն մերը։ Կարապետյան, ես է խլը։ Արսենալ հանդիպել է ինքնի տեղ, չէ ոնց որ։ Ես հայկական են բոլորը։ Այո։ Այո։ Մարինան չկա, մի քիչ առաջ ստեղեր, հիմա չկա։ Ո՞ր է Մարինան, գիտեք։ Չէ, մեզ ուրիշ Մարին։ Էլի Մարինակը։ Մեր Մարինան չկա։ Բայջան գնացինք, ինձ թվում է մերոնք մտնոլորտը պատկերացրեցին։ Բավական է, էլի, չէ, էլ ինչ պետք է։ Չէ։ Էլի չէ։ Էլի չէ։ Էն Մարինան էլ չէ։ Հա չէ, ինքն է վահեն ասում է։ Այդ չճանաչեցի, դե գնանք։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Հերգից չճանաչեցի ձեզ, Մարինա։ Դե մի քիչ գլուխ գովացեք ու գնանք մենք։ Էն մասում է մեր գլուխ գովալու տեղը։ Ոնց որ բայց դուք արդեն եղել եք մեր մոտ Արմիոնիքսում։ Ինժեներական քաղաքի արտադրական մասն ենք այս անգամ ցույց տալիս։ Ահա։ Ու օկնին Արմիոնիքսը իրենք էլ են, էլ ինժեներական քաղաքի ընկերություններից են։ Այստեղ մի րոպե, օկնինը այն երկու աղջիկները որ կան են։ Հա, իրանց այդ մանրամասն զրուցեցի։ Արմիոնիքսը, որը լի մենք շատ հպարտ ենք, որ իրանք Հայաստանում են ու մեր հետ են, իրանց մասին էլ կարող ենք մի հատ լավ հետաքրքիր բան կարողա ցույց տանք Մարինա։ Ուզեք ձեր ձեռքը օգտագործենք։ Ով ա ուզում ձեռքը օգտագործի։ Ես ա մի հատ երիտասարդ կա, անունը չեմ ասի։ Հա, հա, լավ։ Թե ես անեմ ինձ։ Հա, մեզ եք։ Սավոտ բան չէ։ Չէ, հաճելի։ Մատարամիտ։
Մարինան էլ մեր կպատմի հիմա։ Հա, էլ է, Մարինան էլ է։ Հա, իժերական խաղակում։ Հոպսոք, հանցոք, մոտիք, մի քիչ ես այդքան էլ լավ։ Մոդել թե անելու համար չունեմ։ Հիմա նայ, որ սենց ես անում, խաղում, սենց ես անում, բասում։ Մյա, եսի խաղում, եսի բասում։ Բացի, ագի։ Ես մի քիչ լարում եմ ձերքս։ Մի անգամ առաթով։ Սենց։ Բրուս չէ։ Սենց։ Եպ առապելա։ Հիմա բաց։ Հիմա բաց։ Սենց։ Ագի։ Բացի։ Ուրը, ուրը, այդ։ Երեխեք ճիշտ հասկացան, որ եթե ձերքը չկա, սա դնում են, հա ինքը մտքով արդեն կառավարում։ Երբ որ մարդը մտածում է շարժման մասին, ուղղում առաջանում է էլեկտրական ազդակներ։ Էլ մի հատ էլ, էլ գեներեք։ Բացի։ Ահա։ Բացի։ Հա, մի հատ պատմեք, էլ ինչ է, սա տեղադրվում է, հա, սա արտադրվում է։ Մենք մտածում ենք ունի մարդը, հա։ Երբ որ մենք մտածում ենք շարժման մասին, ուղղակի առաջանում են էլեկտրական ազդակներ, նյարդերի միջոցով փոխանցվում են մկաններին։ Մենք սենսորների միջոցով գրանցում ենք այդ ազդակները, փոխանցում ենք կոնտրոլերին եւ շարժիչներին ու կառավարում ենք ձեռքը։ Այսինքն, երբ որ պատրաստ լինի, մարդը ուղղակի մտածելով կկառավարի, հա։ Առաջանում է, այսինքն մկանը կծվում է եւ կառավարվում է։ Մարինա ջան, իսկ հիմա որ է տապում այս, երբ կդառնա արդեն։ Եթե տեսակ արդեն այս մասով Մարինան ավելի մանրամասն կասի, որտեղ եթե չեմ սխալվում, Իրանաց է։ Մեխանիկական ծրագրերը արդեն փորձարկել ենք, երկու use case ունենք, պացիենտներին տրամադրել ենք, որ փորձարկեն, միամիտ օգտագործել են, մեզ feedback են տվել։ Իսկ մի էլեկտրիկի հետ կապված ինքը դերևս research and development pool-ում է, զարգացնում են, կատարելակորցում են։ Մեխանիկականը մոտակա մի ամսվա ընթացքում ևս ունենանք 3 վաճառք, շուկա կմտնենք, այսինքն արդեն product-ները, իսկ մի էլեկտրիկը հույս ունենք առաջիկա տարվա ընթացքում։ Մարինա, ճիշտ եմ հասկանում, որ սա ձեր երեխաներն են։ Փոքր մենք, քանի որ պաշտպանական մասով հիմնականում այդքան էլ խորացած չենք, ավելի շատ ստեղ ներկայացրել ենք հետ պատերազմյան, հա, վիճակում, եթե հնարավոր է։ Ինչն ասած, ինձ էլ է ավելի հետաքրքրեց։ Այս նաև մենք հետ շատ կարևոր մաս ունենք, որ կարծում եմ շատ ենք խոսել հիմնարարական խաղակի մասին, բայց նաև ստեղ այն product-ներն են, այսինքն հնարավորությունները manufacturing-ի, մարտադրամասի, թե ինչեր կան այստեղ, ինչ դետալներ, այստեղ PCB-ների տարբեր մշակումներ, սրան գեր ճշգրիտ տարբեր մասեր են, որոնց այս ծավալները ստանալը եւ բանը բավականին դժվար է, հա, իրան ճշգրտությամբ ստանալը, այստեղ չգիտեմ, նույնիսկ տպել է եւ այլն, սանք տարբեր հաստոցներ ունենք, 5 axis, 3 axis, տարբեր PCB assembly line-ներ ունենք, որի միջոցով նաեւ արտադրություն ունենք, այսինքն ու շատ կարեւոր է այսօր, որ նշենք, որ Հայաստանում նաեւ այսպիսի արտադրանք են տալիս։ Մարինա ջան, այս շաղեն երեխաներն են անում։ Երեխաները չեն անում, մենք 20 ընկերություն ունենք անցած անգամ, որ պատմեցի տալու են ինժեներական քաղաքը։ Ինժեները էլի մեր ստարտափերից են ու նաև կան ինժեներական մնացած ընկերություն։ Այն է, հասկացա։ Հա։ Ձեզ եմ շնորհակալ։ Գնացինք։ Ինժեներական քաղաքը իմիջալես ես մի անգամ մերոնցից մեկին էի հանդիպել, ինքն էլ էր 19 թվին եկել էր, Մարիոտում հանկարծակի տեսել էր ցուցահանդես էր եղել, ինքը այն վաղ պատմում էր, որ ուղղակի հիացած էր ու չէր սպասում, որ սենց գործեր կարողա մեզ մոտ լինեն, այդ հլը 19 թվին, իսկ հիմա արդեն 22 թվն է։ Դե մի հատ էլ սենց ցույց տալով գնանք դեպի ելք։ Չգիտեմ ինչի ինձ հետ պատերազմյանը ավելի է հետաքրքրում։
Այսենց է կոչվում, հա, պաշտպանողական տեխնոլոգիաների երրորդ միջազգային ցուցահանդես, Arm High-Tech, վաղը վերջի օրն է, հա, ոնց որ, այո, maximum detection range. It depends on the amplitude. Ստեղ պաստորեն անտենաներ են, ես որ երեխաներին պատմում եմ, ասենց ուրشادիր լսում են. Անտենաներ, որոնք սիգնալի հեռավորությունից կարում են որոշեն օբյեկտի ինչ հեռավորության վրա է, որտեղ է եւ ուղղությունը։ Եվ ուղղությունը։ Հա, այստեղ թռնում են, նայեք։ Հա, եղան։ Անոթաչու սարկերը։ Դեն ինչ հեռու գնաց։ Եկե գնում դարձա նորա։ Չեմ ավերվում ազս։ Են մեծերի չի, չէ՞, այ փոքրը։ Փոքրա չափերով, այո։ Այս է։ Արի մուշ կարծես ինձ։ Ամի քիչ այն դեղա։ Դեր մեկ ինչ երեխեք են։ Ես էլ մեր ծանոթ կինն այն, որ սա համերգներում մլնում է։ Հիշում եք։ Երեխեք, ես դուք եք պատրաստել։ Հա, տատի ջան։ Հալաձեց, ամի ինչ եք դերել։ F22-ս մենք չենք դերել, ինքը կար։ Բանա։ Ինքը կար, բայց դուք եք պատրաստել։ Ակումուլատորներ 2-ը։ Իսկ ինչ է F22-ը։ Քրկաշտան է անել։ 7-ը։ Բանա, Ամերիկայում ավել է F22-ը։ Կրկնել եք, հա, ինչ որ Ամերիկան։ Իսկական սավերատ է։ Իսկ որն է եք ոչ միտը մենք մեզներով տեստերը։ Ա, լրիվ ինքնուրույն տենց, հա։ Բան կելեն մի կանցնատորը դրող ձերսին։ Բա հա։ Բա ուր է ձեր տիկին Անայիտը։ Ոնց եք։ Ես էլի։ Ստեղել եք հասցնում, հա։ Ստեղ հասցրեցի, ընդեղ էլ բան էին խոսում, խոսացի, ասեցի, որ մարդիկ որթե զենքո պայքարեն, արբեստի զենքո պայքարեն։ Այսինքն մարդիկ կրթվեն, դասիրակվեն, այսօրվա փոքր մոլորակում մեկը մյուսի չսպանեն, այլ կրթեն, դասիրակեն։ Իհարկե։ Արբեստի զենքո։ Միայն արվեստ։ Միայն արվեստ, գիտություն, կրթություն։ Այո։ Էդ եմ մաղթել։ Էն է զորը բան արեցի, չեն է թողում խոսալ։ Դե, ցտեսություն, պարոն Վարդանյան։ Վարդերի արքա։ Դուրս եկանք, Համալիրը այնտեղ մնաց։ Այնտեղ արդեն դալմանա երևում, մենք այստեղ հրաժեշտ տանք։ Վայջան, ինձ թվում է հրաժեշտին կմասնակցես։ Այո։ Լավ մնաք։ Ստեսցին ձեզ։ Ստեսցին ձեզ, Հայրջան։ Առողջ լինեք միշտ։ Ու խաղաղ երկինք լինի։ Եթե ես ցուցահանդեսը կօգնի խաղաղ երկինք հասկացողությանը,